անում մեր նախագիծը դուք այո հատկապես վերջի մասը եւ հատկապես տղաների է շարժում ինձ շատ դուր եկա որ քիչ-քիչ արդեն դառնում եք բարեկամներ կամ հնդիկներ ինչի՞ չէ ինձ դուր եկա որ դուք պատրաստվել եք եւ լուրջ բարեր թե կարող ես ես կասեմ հաղթեք թե կարող եք այլ ավելի լուրջ մոտեցեք նախագծին շատ հաճելի է որ պատրաստվում եք եւ զույգով եք հանդես գալիս Ես ձեր զույգին հավանեցի, որովհետև ավելի զույգային եք եւ միասնական եք ելույթ ունենում, իսկ Անի եւ Նարեկ, ձեր զույգում կարծում եմ Անին զիջում էր, սակայն Նարեկ ջան, դու էլ ունես խնդիրներ թռիչքի, ոտքերի հետ կապված, բայց կա ինչ-որ կամքի ուժ, որ ինձ թույլ է տալիս դες տեսնել հաջորդ փուլում, տեսնենք կոլեգաներս ինչ կասեն։ Ռաֆիկ, ունեմ մեկ քայլ առաջ։ Մենք միաձայն որոշեցինք, որ դու անցնում ես հաջորդ փուլ, այնպես որ քեզ սպասում ենք այնտեղ։ Շնորհակալություն։ Այս պարից հաճույք ստացա՞ր թե ոչ։ Հա, լուրջ, ամենաշատը այս պարից եմ հաճույք ստացել, երեք ոճերից։ Մնաք էս էր, որ ցոր հարազատ լիներ ինձ էս ոճը։ Այս կյանքում չեմ բարել։ Վերջին դրվագը նոր էիք բեմադրել թե վաղուց կար։ Չէ, շուտվանց ենք մտածել։ Լավ եղավ։ Այս անգամ չնգանք։ Շնորհակալություն։ Thanks for it. Ա, սպասենք։ Այս թե։ Արիցու։ Այս տասին հատ մի լացի։ Խոփիշի սկզբում։ Անցեցի ասին որ dance for your life եմ անցնում։ Ժուրիները խափլան։ Միկրոինֆակտ։ Միկրոինֆակտ ստացա, այդանից խափեց։ Բայց հետո ասին որ անցնում շատ ուրախացա։ Նարեկ ջան, ի տարբերություն ժամանակակից պարը, այստեղ մի քիչ ինչ որ բան տեսա, որ լավ էր ավելի, քան ժամանակակից պարում, բայց շատ թերություններ կան, շատ դժվար որոշում ենք հիմա կայացնելու, չգիտենք անցնես, թե ընդհանրապես չանցնես։ Չգիտենք։ Եկեք այո եւ ոչ ասենք, տեսնենք անցնում է Նարեկը թե ոչ։ Այո։ Այո։ Ես ասում եմ։ Այո։ Այո։ Ոչ իհարկե։ Ձայների մեծամասնությամբ դուք։ Նա Վանին էլ ես ասեմ, հա։ Ահա, ես քեզ մի հատ լուրջ հարց ունեմ տալու, Անի, ինչի ես կանգնել այդտեղ։ Հա։ Գնա, դու միս փուլում ես, գնա։ Խնդիրներ կային, թեև կարողացել հաղ։ Չէ, ես մեկը ժյուրին ոնց որ ասեց ավելի հաջող էր, որովհետև Ես իհամ պարապելուց առաջ փորձեցի ամել ավելի շատ ոնց որ հեշտ նստել էր մեր վրա այս պարը։ Ու ամենայն դեպս կարար ավելի լավ լիներ, դեթի չգիտեմ հիմա այդի պարելուց հետո որ ասում եմ թե չէ, բայց ամենայն դեպս նա չէր որ պարել եմ թերի։ Ուղղակի թերություններ կան, դա արդեն տեխնիկական, որտեղ արդեն քիչ էինք պարապել, դրա խնդիրն է։ Անի, թեև քեզ զիջում էր, բայց անցավ հաջորդ փուլ, շնորհավոր։ Դու ինչ ես զգում։ Ես շատ բարձր զգացողություն ունեմ տրամադրություն համել։ Այ ուրախ եմ որ անցել ենք։ Ուրախ եմ որ զույգիս հետ եմ անցել։